Դենջ, ողջույն Armenia TV եթերում մենք նորից հանդիպեցինք, իսկ դա նշանակում է նորից ճանապարհորդելու ենք միասին։ Գիտեք, որտեղ է մեկնում ամենասուրբ երկիր։ Մի երկիր, որտեղ երազում է գորեկյանքում մեկ անգամ լինել յուրաքանչյուր քրիստոնյա։ Ես մեկնում եմ Իսրայել, այնպես որ խորուրդ չեմ տափոխել ալիքը, լինելու է շատ հետաքրքիր։ Դենջ, ես սկսում եմ իմ ճանապարհությունը սուրբ երկրում, Իսրայելում։ Որտեղ երազում է այցելել յուրաքանչյուր քրիստոնյա։ Մենք միասին կբացահայտենք Թել Ավիվի, Երուսաղեմի եւ Բեթլեհեմի ամենահետաքրքիր վայրերն ու համեղ խոհանոցը։ Երուսաղեմ, կարծում եմ շատ հետաքրքիր եթերներ են մեզ սպասում, քանի որ ես լինելու եմ եւ Երուսաղեմում, եւ Բեթլեհեմում, եւ Թել Ավիվում, ամենահետաքրքիր քաղաքներում եմ լինելու, նկարանելու եւ ներկայացնելու բնականաբար ձեզ։ Իսկ այս պայն Զվարթնոց օթանավականում եմ, մի քանի րոպեից կհետնվեմ օթանավում, ունեմ ժամանակ, դրա համար էլ վայելում եմ Royal Armenia-ի բացարձակապես նոր ապրանքանիշը՝ տաք մուկ շոկոլադը, որը շատ համեղ է եւ խորուրդ եմ տալիս փորձել նաեւ ձեզ։ Իդեպ Երևանից մինչ Թել Ավիվ մեկնում եմ ուղիղ չվերթով, իշնորիվ Armenia ավիաընկերության։ Գիտեք ինչն է կրկնակի հաճելի այսօրվա թռիչքի ինձ համար, որ ամբողջ անձնակազմը ինքնաթիռի հայեր են, ինչը թռիչքը սարքում է էլ ավելի հաճելի։ Ողջույն։ Քամսեն, համեցեք։ Շնորհակալ եմ շատ։ Ես տեղավորվում ինքնաթիռում եւ պատրաստվում եմ իմ չվերթին։ Ինչպես արդեն ասացի, այս ճանապարհությունս հատկապես հաճելի է ոչ միայն այն պատճառով, որ մեկնում եմ քրիստոնյաների համար ամենակարևոր սուրբ երկիր, այլ նրանով, որ ուղեփոխադրումս հայկական Armenia ավիաընկերությանն եմ վստահել։ Հարգելի ուղևորներ, մի քանի րոպեից մենք առաջարկենք ձեզ զովացուցիչ ճմպելիքներ եւ ուտեստ։ Առաջարկում ենք նաեւ ձեզ համտեսել հայրենական արտադրանքի Armenia Wine ընկերության գինիների տեսականին։ Սուրճկներից ինչ կցանկանա։ Երևի թե իմ սիրելի Armenia սպիտակ անապակ գինին։ Շնորհակալ եմ շատ։ Իդեպ ուզում եմ նշել, որ շատ եւ շատ զբոսաշրջիկներ բնականաբար Հայաստան այցելելիս, երբ գտնվում են Armenia ավիաընկերության ինքնաթիռում, առաջին իսկ վայրկյաններին բացի հրաշալի թռիչքը վայելում են Armenia գինիները, ինչը արդեն իսկ լավ եւ դրական տպավորություն է թողնում մեր երկրի մասին։ Հարմարավետ ու բարձրակարգ սպասարկում, գեղեցիկ հայուհի բորտուղեկցորդներ եւ հիանալի միջավայր։ Մեզ բարի թռիչք դեպի սուրբ երկիր։ Դե ինչ, ես սկսում եմ իմ ճանապարհությունը սուրբ երկրում, որտեղ երազում է լինել յուրաքանչյուր քրիստոնյա։ Իհարկե, կարևորագույն քաղաքը Երուսաղեմն է, ուր պարտադիր պետք է այցելել։ Սակայն իմ ճանապարհությունը սուրբ երկրում ես սկսում եմ Բեթլեհեմ քաղաքից։ Աստվածաշնչյան այս քաղաքը աշխարի բոլոր քրիստոնյաների համար ամենամեծ ուխտատեղին է։ Այն առանձնահատուկ խորհուրդ ունի, հատկապես մեզ հայերիս համար։ Չէ՞ որ հենց այս քաղաքն է համարվում Քրիստոսի ծննդավայրը։ Երուսաղեմ եկող ցանկացած զբոսաշրջիկ ճանապարհը Աստվածաշնչյան հենց այս քաղաքից է սկսում։ Բեթլեհեմը, եթե ոչ փաստերով, ապա գոնե մարդկանց ու հատկապես քրիստոնյաների ընկալումով Երուսաղեմի մի մասնիկն է։ <N->
Դե ժամեր անցան ակնթարթի պես Արմենիա ավիաընկերության հարմարավետ թռիչքից հետո ես վերջապես այստեղ եմ Բեթլեհեմ քաղաքում եւ որ ամենակարևորն է այստեղ եմ գտնվում ընդամենը մի քանի րոպե սակայն արդեն հայկական շունչ հայկական ոգի կա որովհետեւ հյուրընկալելու եմ Արարատ հոթելում եւ կանգ եմ առնելու հենց այստեղ չգիտեմ նույնիսկ ինչ արժե համար այս հյուրանոցում հիմա ամեն բան կճշտեմ ես հուսով եմ մեկ ազատ համար ինձ համար կգտնվի եւ ես կկարողանամ կանգ առնել այս հարմարավետ հյուրանոցում եւ այս գեղեցիկ քաղաքում։ Բավականին հարմարավետ հյուրանոցը արդեն ինձ թվում։ Աշխարհի տարբեր երկրների ժամեր է կա այստեղ եւ ամենակարևորը հենց կենտրոնում տեսեք Երևան, այսինքն ամեն օր յուրաքանչյուր ժամ կարելի է հասկանալ Հայաստանում ժամը քանիսն է։ Ես մոտենամ, տեսնեմ ունեն ազատ համար թե ոչ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Հալո, ես Վարդան եմ Հայաստանից։ Բարի գալուստ։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնելու։ Գիտեք, իհարկե բնականաբար կարծում եմ յուրաքանչյուր հայ ուղղակի պարտավոր է կանգ առնել հենց այս հյուրանոցում, որովհետև անունը ուղղակի հայերին կաչում է այստեղ Արարատ հյուրանոց։ Կասեք, այստեղ միայն հայեր են կանգ առնում, թե աշխարհի տարբեր երկրներից մարդիկ գալիս են այստեղ։ Իհարկե, մեր հյուրերի թվում ամենից շատ հայերն են լինում։ Այն գրավիչ է ցանկացած զբոսաշրջիկի համար, այնպես որ ամենազգության ներկայացուցիչի էլ գոնե մեկ անգամ հյուրընկալել են։ Հրաշալի, լավ, այս պահին ես Արարատ հյուրանոցում եմ, կասեք, ունեք ազատ համար թե ոչ։ Այո, այս պահին ազատ համար ունենք։ Շատ լավ շրջան եք ընտրել մեր երկինն այցելելու համար։ Այդ դեպքում ասացեք, ինչքան է ինձ հարկավոր վճարել յուրաքանչյուր օրվա համար։ Մեկ գիշերվա համար 100 ԱՄՆ դոլար եք վճարելու։ Ահա։ Դե սիրելի հեռուստատիտողներ, խորհուրդ եմ տալիս ժամանել խմբային ճանապարհություններով, որտեղ դուք վճարում եք ուղղակի ճանապարհության համար եւ ամեն բան արդեն ներառված է, թե հյուրանոցը, թե էքսկուրսիաները, թե սնունդը, ամեն բան, որովհետեւ առանձին շատ ավելի թանկ է։ Ասացեք, ինձ խնդրում եմ, ես կարող եմ վճարումը կատարել American Express Gold Card-ով։ Դե իհարկե կարող եք վճարել American Express Gold Card-ով։ Ընտրեմ ձեր քարտը։ Շնորհակալ եմ շատ։ Սիրելի հեռուստատիտողներ, բոլորին խորհուրդ եմ տալիս առհասարակ գնումներ կատարելիս վճարումները կատարել հենց American Express Gold Card-ով։ Իսկ եթե դուք ճանապարհում եք, կրկնակի խորհուրդ եմ տալիս վճարումները կատարել հենց այս քարտով։ Տեսեք, ես այս պահին Բեթլեհեմում եմ, պետք է կանգ առնեմ այս հյուրանոցում, վճարումը կատարեցի հենց American Express Gold Card-ով եւ միանգամից հավաքեցի միավորներ, որոնք էլ կուտակելուց հետո վերադառնում եմ Հայաստան եւ այդ միավորները փոխարինում հրաշալի նվերներով։ Ահա, սա է ձեր սենյակը։ Ահա։ Դե ինչ, ինձ բարի գիշեր, կհանդիպենք մի քանի րոպե հետո Armenia TV եթերում ամենահետաքրքիրը արջևում է, այնպես որ խորհուրդ չեմ տա փոխել ալիքը, մնացեք մեզ հետ միասին։ Ինչպես տեսնում եք, քաղաքը դեռևս գնաց է։ Իսկ դա նշանակում է, որ սա այն ժամը չէ, երբ շատ զբոսաշրջիկներ դուրս են գալիս փողոց շրջելու Բեթլեհեմ քաղաքով մեկ։ Ես կարծում եմ ռոպեններ հետո կբացվեն այս խանութները, սրճարանները, ռեստորանները, որովհետև նախ վաղ առավոտից ուզում եմ համտեսել այստեղ վաճառվող փողոցում, այսինքն վաճառվող ուտելիքները, տեսնել ինչ համ դրանք ունեն, կիսվել ձեզ հետ տպավորություններով, սակայն պետք է ասեմ, որ շատ մարդ չկա այստեղ այս նեղլիկ իսրայելյան փողոցներում եւ շրջելը այստեղ այս նեղ փողոցներով շատ հետաքրքիր է եւ կոլորիտը միանգամից երկրի այստեղ զգում ես։ Բլուրների վրա տեղակայված այս փոքրիկ քաղաքը տեսարժան վայրերով հարուստ չէ, բայց դրանց կարիքը իրականում նույնիսկ չկա։ Ուխտատեղի համարվող Բեթլեհեմը փաստացի գտնվում է Պաղեստինի տարածքում։ Աշխարհագրական տեսանկյունից այն Պաղեստինի մի մասն է։ Այս ամենում կարող եք համոզվել ցանկացած քարտեզ ուսումնասիրելով։ Սակայն անգամ Երուսաղեմի ու Պաղեստինի միջև բարդ թշնամական հարաբերությունները ոչինչ չեն փոխում մարդկանց ընկալումներում։ Սրանք միայն 4 աշխարհաքաղաքական փաստեր են։ Ողջույն, ես Վարդանն եմ Հայաստանից։ Ողջույն։ Կասեք, սա ի՞նչ է, սա քաղցրավենիք է, հաց է, սա ի՞նչ է։
Սա արաբական սեմսեմա է։ Սեմսեմիա։ Այո, սեմսեմա է։ Կուզես փորձել։ Ահա, իհարկե։ Սեմսեմը մեղր է նշանակում։ Այս քաղցրավենիքը առավել հաճախ պատրաստում ենք Սուրբ Ծննդյան շրջանում։ Իդեպ շատ-շատ համեղ է։ Հիմնականում սա ինչ առավոտյանը պետք ուտել, թե առասարակ կապ չունի օրվա որ ժամին ցանկանաք կարող եք ուտել։ Իրականում երբել ուզեք կարող եք պատրաստել։ Մենք միշտ ունենում ենք այս քաղցրավենիքը մեր սեղաններին, բայց այն համարվում է Սուրբ Ծննդյան տոնի գլխավոր խորհրդանիշը։ Լավ, այդ դեպքում ասացեք ինչ արժի 1 կիլոգրամը։ Հիմա կշռենք ու ասեմ գինը։ Տես, այս կտորը մոտ 1 կիլոգրամ է, ավելի կոնկրետ 750 գրամ, եւ կարժենա համարյա $5։ Ահա, մոտավորապես 2400 դրամ 1 կիլոգրամի համար, բայց անկեղծ շատ-շատ համեղ է։ Ես երևի թե 1 կիլոգրամ կգնեմ։ Սիրում եք ինձ նման ճանապարհորդել, ուստի առաջարկում եմ, որպեսզի օգտվեք իմ տուրիստական գործակալությունից, այսինքն Վարդան Travel-ից, ավիատոմսեր եւ տուր փաթեթներ ընդամենը 1 վայրում։ Եվ այս պահին ուշադրություն, հրաշալի լուր։ Ցանկանում եք հայտնվել այստեղ Իսրայելում, ուստի ապրիլ ամսին ես հատուկ ձեզ համար կազմակերպել եմ խմբային ճանապարհորդություն ինձ հետ միասին դեպի այս սուրբ երկիր։ Միասին կայցելենք Թել Ավիվ, Բեթլեհեմ, Երուսաղեմ, այնպես որ շտապեք գրանցվել եւ միանալ իմ խմբային ճանապարհորդությանը, հասցեն Մաշտոցի 45։ Երբ իմ Facebook-ի եւ Instagram-ի հետեւորդները տեղեկացան, որ ես գալիս եմ նկարանուններով այստեղ Իսրայել, ես սկսեցի ստանալ հարյուրավոր նամակներ խնդրանքով, որպեսզի ես նկարանեմ, թե ինչպես է ճիշտ այստեղ պատրաստում հումուսը։ Ուստի ես հենց հիմա այցելում եմ մի ռեստորան, որտեղ էլ ոչ միայն կտեսնեմ, ներկա կգտնվեմ այդ պատրաստման process-ին, այլ նաեւ բնականաբար կհանդեսեմ։ Ահա։ Տիպիկ Բեթլեհեմյան ռեստորան։ Ողջույն։ Ողջույն։ Ես Վարդանն եմ Հայաստանից։ Ունեք ազատ սեղան, տեսնում եմ ունեք, կարող եմ տեղավորվել։ Ահա։ Այստեղ։ Այո։ Շնորհակալ եմ շատ, սիրով կտեղավորվեմ։ Ահա մենյուն, ընտրեք ինչ կցանկանաք։ Ես միանգամից հարցնեմ, ինձ հետաքրքիր է հումուսը, այստեղ հումուս կարող եք պատրաստել։ Իհարկե, մեր ազգային ուտեստն է, ինչպես կարող է չպատրաստենք, այն շատ համեղ է, օգտակար և պատրաստման եղանակն էլ բավականին ձյուրին է։ Ահա, այդ դեպքում ես մի փոքր այսպես ամաչելով, բայց կխնդրեմ ձեզ թույլ տալ, որպեսզի մենք կարողանանք ներս գնալ խոհանոց, նկարանել ինչպես է այստեղ Բեթլեհեմում հումուսը պատրաստվում, դա հնարավոր է թե ոչ։ Ամաչելու բացարձակ կարիք չկա, իհարկե կարող ենք գնալ մեր խոհանոց և դուք էլ խոհարարների հետ մասնակցեք այդ համեղ ու հաճելի գործընթացին։ Ահա, շնորհակալ եմ շատ, ուրեմն սիրելի հեռուստատիտողներ, ասում եմ, չէ՞, այստեղ բոլորը ժպտում են, այստեղ բոլորը շատ-շատ բարի են։ Ես անցնեմ ներս դեպի խոհանոց, որպեսզի ցույց տամ ձեզ, ինչպես են հումուսը այստեղ Բեթլեհեմում պատրաստում։ Գնանք։ Դե սիրելի հեռուստատիտողներ, մենք պատրաստ ենք սկսելու պատրաստելը հումուս։ Ուզում եմ նշել, որ այս ռեստորանում, այս վայրում հումուս պատրաստում են դեռևս 1948 թվականից։ Միայն պատկերացրեք, ինչ պատմություն ունի այս ռեստորանը, եւ սերնդես սերունդ բնականաբար Անիկա աշխատում է հենց այստեղ։ Այստեղ կարծես բոլորի բարեկամներ են, հարազատներ են, այնպես որ ես վստահ եմ Իսրայելի լավագույն հումուսը պատրաստում են հենց այստեղ։ Ողջույն։ Ողջույն։ Ես Վարդանն եմ Հայաստանից։ What is your name? Սալիբ է անունս։ Սալիբ։ Ահա, ես ասացի արդեն հեռուստատիտողներին, որ հումուս ենք պատրաստելու, ասեք ինչ է մեզ հարկավոր դրա համար։ Հումուսի գլխավոր բաղադրիչը սիսերն է, որն արդեն նախապես խաշել ենք։ Այն հարելու ենք հատուկ մեքենայի միջոցով։ Վարելու ենք ամբողջական պղպեղի հետ։ Ահա։ Ես տեսնում եմ բավական մեծ քանակությամբ ենք պատրաստելու, այսինքն դա նշանակում է, որ ձեր ռեստորանում հյուրերը շատ-շատ են, հա, յուրաքանչյուրով։ Դե իհարկե շատ հյուրեր ենք ունենում միշտ։ Ռեստորանն ամեն օր մարդաշատ է։ Հետևաբար պետք է շատ մեծ քանակությամբ պատրաստենք։ Իդեպ, հումուսը հարելուց առաջ մի փոքր թրջում ենք, որ այն փափկի եւ հեշտ հարվի։ Որքան շատ սիսեր լցնենք, այնքան ավելի խիտ կստացվի մեր հումուսը։ Իսկ ես սիրում եմ, երբ այն խիտ է, որովհետեւ այդպես շատ ավելի համեղ է։ Հումուսը մեր խոհանոցի ամենատարածված ուտեստն է,
Այն կարող է համարվել խավարտ, սոուս կամ ուղակի առանձին ուտեստ։ Պատրաստման ձևն էլ շատ պարզ է ու մատչելի, հատկապես եթե ահա այս մեքենան ունես։ Հումուսը հարելու ընթացքում ավելացնում ենք թահին, որը արդեն մեծ տարածում ունի ամբողջ աշխարում։ Դա քունջուտի յուղն է։ Հիմա ինչ սխտոր ենք ավելացնում։ Այո, սխտոր ենք ավելացնում։ Մի քիչ կիտրոնի հյութ, այն անպայման այսպես տարածելով ենք լցնում, որ հավասարաչափ բաշխվի։ Նաև մի քանի գդալ շաքարավազ կլցնենք։ Սա ևս շատ կարևոր բաղադրիչ է։ Շաքարավազն ու կիտրոնի հյութը միասին հումուսին հետաքրքիր համային երանգ են հաղորդում։ Նորից ջուր ենք հա փաստորեն ավելացնում։ Այո, քանի որ սիսերը շատ պինդ հատիկներ ունի, որքան էլ որ թրջում ու խաշում ենք, միևնույնն է, պահպանում է պնդությունը։ Այդ պատճառով էլ անընդհատ ավելացնում ենք ջուր, որ մեքենան հնարավորին հեշտ հարի այն։ Եվս մի անսպասելի բաղադրիչ հիմա կավելացնեմ։ Սառույց է, հետո նորից կիտրոնի հյութ։ Իսկ ասեք, սառույցը ինչի համար է ավելացվում։ Սառույցն էլ կարևոր նշանակություն ունի։ Հարելու ընթացքում մեքենան տաքանում է և նաև տաքացնում է հումուսը։ Մենք սառույցի շնորհիվ պահպանում ենք այն ջերմաստիճանը, որը մեզ անհրաժեշտ է։ Որքան էլ փորձեք, չեք պատկերացնի, թե մեկ օրվա ընթացքում ինչ քանակությամբ հումուս ենք մատուցում մեր ռեստորանում։ Սարքը օրվա ընթացքում գրեթե չի անջատվում։ Այս ուտեստը շատ են սիրում հատկապես զբոսաշրջիկները։ Աշխարի տարբեր երկրներից մեր քաղաք ժամանող մարդիկ առաջին հերթին ուզում են հենց հումուս փորձել։ Հիմա աղ ենք ավելացնում։ Ինչպես արդեն ասացի, սա թահին է։ Այն շատ օգտակար է, համեղ և լավ ազդեցություն է թողնում օրգանիզմի վրա։ Գիտես չէ, քունջուտի յուղն է, բայց լավագույն համի ամենամեծ գաղտնիքը թաքնված է ահա այստեղ, սրտում։ Պետք է սրտանց ու սիրով պատրաստես։ Գիտեք, ինքս հումուս ուտել շատ-շատ սիրում եմ, շատ հաճախ այն ուտում եմ նաև Հայաստանում, բայց արդեն նայելով ինչպես են պատրաստում և նայելով պատրաստվող այս հումուսին, հասկանում եմ, որ սա երևի թե լինելու է իմ կյանքում փորձած ամենահամեղ հումուսը, ես դրանում արդեն իսկ վստահ եմ։ Ֆանտաստիկ համեղ, ֆանտաստիկ։ Նման փափուկ հումուս, որը այսպես հալչում է բերանում, փորձում եմ առաջին անգամ, ասում եմ, չէ, այստեղ լավագույն հումուսն են պատրաստում, դե ի վերջո պատկասը 48 թվականից այն այստեղ պատրաստում են, վատը լինել ուղղակի չի կարող։ Դե հումուս արդեն պատրաստ է, ինձ ունում է շնորհակալություն հայտնել ձեզ։ Thank you so much. Շնորհակալ եմ, որ ցույց տվեցիք, բացեցիք բոլոր գաղտնիքները հումուսի պատրաստման, իսկ ես իհարկե գնամ ներս ռեստորան այս ամենը համ տեսելու։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ շատ։ Բարի ախորժակ։ Դե իհարկե հա մեր պատրաստ հումուսը, որի պատրաստման ընթացքում ես եւս կարևորագույն մասնակցություն ունեցա, եւ իհարկե ֆալաֆիլը, որը երկու տարբեր սոուսներով կարելի է փորձել, եւ իհարկե արաբական հացը, որը ես եւս շատ սիրում եմ, հիշում եմ շատ տարիներ առաջ, երբ առաջին անգամ գտնում էի Սիրիայում, այնտեղ եմ համտեսել այս հացերը, եւ շատ-շատ սիրում եմ իհարկե Հայաստանում շատ եւ շատ նման ռեստորաններում այն կարող եք նաեւ դուք փորձել։ Դե կսկսեմ երևի թե իմ պատրաստած, իմ մեր պատրաստած հումուսը։ Ուզում եմ նշել, որ տրամադրությունս այս պահին կրկնակի հայկական է, քանի որ ինչպես նշեցի քիչ առաջ վայելում եմ Արմենիա կարմիր անապակգինին, իսկ այն կողմում իհարկե մեր դրոշն է, մեր երագույնը, եւ այս պահին հպարտություն այսպես ապրելով վայելում եմ ժամերը այստեղ այս պատմական ռեստորանում, որը բաց է դեռևս 1948 թվականից։
Ցույց տամ ձեզ ինչպես են տեղի բնակիչները ուտում հումուսը։ Պարտադիր հացով։ Այստեղ պետք է մոռանալ բոլոր տեսակի դիետաների մասին։ Ահա, այսպես։ Ամեն բան շատ համեղ էր, շատ լավն էր։ Ուրախ եմ, որ հավանեցիք։ Եվ անուշ լինի։ Այո, շնորհակալ եմ շատ։ Եվ ուզում եմ հարցնել, կարող եմ վճարումս կատարել American Express Gold Card-ով։ Այո, իհարկե, այսպես անչափ հարմար է նաև մեզ համար։ Ահա, իսկապես։ Այո։ Հրաշալի է, հանձնեմ ձեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, որ եկաք։ Շնորհակալ։ Ընդհանրապես ուզում եմ նշել, որ շատ հարմար է վճարումները կատարել հենց American Express Gold Card-ով, ոչ միայն Հայաստանում, այլ նաև ողջ աշխարհում։ Ես քանի որ հաճախ ճանապարհում եմ, այս քարտը կարծես թե դարձել է իմ անբաժան ընկերը ճանապարհությունների ընթացքում։ Սիրում եք ինձ նման ճանապարհորդել, ուստի ժամանակն է, որպեսզի դիմեք իմ տուրիստական գործակալություն, այսինքն Վարդան Travel։ Ավիատոմսեր և տուր փաթեթներ ընդամենը մեկ վայրում։ Չմոռանամ նաև հիշեցնել եւս մեկ անգամ իմ խմբային ճանապարհորդությունների մասին, այսինքն դուք ունեք հնարավորություն ճանապարհորդելու հենց ինձ հետ միասին։ Ցանկանում եք հայտնվել այստեղ Երուսաղեմում, շտապեք դիմել Մաշտոցի 45 հասցե և ապրիլ ամսին միանալ իմ հերթական խմբային ճանապարհորդությանը։ Դե ինչ, սիրելի հեռուստատիտողներ, եկավ շատ և շատ կանանց, որոնք դիտում են իմ հեռուստանախագիծ այս աշխարհի համերով ծրագիրը սպասված պահին, չու, որովհետև մենք այս պահին խոհարարի հետ, ողջույն, my name is Վարդան, ողջույն, ես Համեդն եմ, Համեդ, ահա, Համեդի հետ պատրաստելու ենք շատ համեղ մի ճաշատեսակ, ինչ ենք պատրաստելու, արդեն կներկայացնի նա։ Դե սկզբի համար առանձնացնում ենք բոլոր բաղադրիչները, որոնք հարկավոր են մուսախան պատրաստելու համար, այսինքն հավ, համեմունքներ, որոնց մասին ավելի մանրամասն կպատմեմ, անպայման զիթայուղ, արաբական լոշիկ, սող, կանաչի և գետնանուշ, սա պաղեստինյան ազգային ուտեստ է, դե սկսենք։ Ահա, մինչ սկսելը միայն ասեմ, սիրելի հեռուստադիտող, իմ սիրելի կանայք, որ եւս պետք է որ շատ հետաքրքրությամբ դիտեք պատրաստման ամբողջ եղանակը, որովհետեւ այն ինչ կա մեր սեղանին, շատ հեշտությամբ կարող եք գտնել նաեւ մեզ մոտ, մեր հարազատ Հայաստանում, կարծես թե յուրաքանչյուր խանութում, այնպես որ որևէ բարդ բաղադրիչ չգտնվող այսպես Հայաստանում այս սեղանին չկա, մենք կարող ենք սկսել պատրաստել, լավ։ Ինչ ենք անում նախ եւ առաջ։ Նախ լոշիկի վրա կսում ենք ձիթապտղի թարմ կամաց յուղ, այսինքն ձիթայուղ։ Ինչպես արդեն ասացի, այն չի կարելի այլ բուսայուղով փոխարինել։ Ահա։ Հետո լցնում ենք սումախ, սա շատ յուրօրինակ համեմունք է։ Ահա, դե իհարկե ավելացնում ենք Royal Armenia-ի սև աղացած բարձրորակ պղպեղը, ես քեզ մի անգամից պետք է ասեմ։ Ահա, խնդրեմ։ Ահա։ Պղպեղն էլ լցրեցինք ու հիմա ահա այսպես լավ տարածում ենք համեմունքները։ Տես, քանի որ նախապես մեծ քանակությամբ ձիթայուղ ենք լցրել, այն կօգնի, որ համեմունքն ավելի արագ ներծծվի։ Հետո լցնում ենք նախապես կարամելացված սոխը։ Ահա, ավելացնում ենք սափաստորեն։ Նման սոխ ստանալու համար ընդամենը պետք է բուսայուղով ու շաքարավազով այն տապակել։ Շաքարավազը ոչ մի դեպքում չճարաշահեք։ Այս քանակության սոխի համար մոտ կես թեի գտալ շաքարավազ եմ օգտագործել։ Դե ինչ, սոխը եւս տարածեցին գլոշիկի վրա։ Հիմա հավի կտորները շարենք։ Բայց մինչ այդ եւս մի հարց, հավը մենք փաստորեն նախապես խորովել ենք, բայց այստեղ ինչ-որ համեմունքներ եմ տեսնում, կասես ինչով եք տապակել հավը։ Այո, ճիշտ ես, հավը նույնպես տապակում ենք բոլոր այն համեմունքներով, որոնք ձեր քիմքին հաճելի են։ Այ հիմա մի պահ ավելի ուշադիր, որովհետև հավի կտորների վրա եւս ավելացնելու ենք բավական քանակությամբ ձիթայուղ եւ մի քիչ էլ սումախ։ Գրեթե պատրաստ է ուտեստը, բայց դեռ կան բաղադրիչներ, որ ավելացնելու են։ Մենք նախապես բովել ենք նաև գետնանուշը։ Խորուրդ կտամ բովել այն մի փոքր աղով։ Մի քիչ էլ կտրատած համեմ լցնենք։ Ինչպես արդեն նշեցիր, սա դեռ վերջը չէ։ Ուտեստը պատրաստ կարող ենք համարել միայն այն ժամանակ,
երբ այն մի քիչ էլ եփվել է վառարանում։ Ահա, լավ, հիմա ասացեք, ինձ խնդրում եմ, արդեն սա այսպես գեղեցիկ պատրաստ է, չնայած այն արդեն հիմա կարել է ուտել, որովհետև հավը ի սկզբանե պատրաստ էր, այնտեղ ադրեցին հացի վրա, սակայն ես գիտեմ, որ մենք պատրաստելը չենք ավարտել եւ եւս մի փուլ այն ունի անցնելու։ Ընդամենը 10 րոպեով ուտեստը տեղափոխում ենք վառարան եւ վերջ։ Այն պատրաստ է։ Ահա, շատ լավ։ Դե տեղադրենք այս պահին։ Եվ պետք է սպասենք փաստորեն 10 րոպե, որից հետո այն պատրաստ կլինի։ Ահա, 10 րոպեն անցավ։ Կարող ենք հանել։ Հիմա դու միանգամից կզգաս բույրը։ Արդեն պատրաստ է։ Ահա։ Անուշ հոտ ունի շատ, ահա։ Արի արագ եւս հեռուստադիտողներին մի անգամ եւս հիշեցնենք ինչ արեցինք մենք փաստորեն, նախապես պատրաստել էինք հավը։ Այո, նորից հիշեցնեմ, որ սկզբում հավը տապակում ենք տարբեր համեմունքներով։ Ես խորհուրդ եմ տալիս այն տապակել սեփական արգանակով, ավելացնել սխտոր, հիլ, սումախ, աղ եւ պղպեղ։ Հետո լոշիկի վրա ձիթայուղ ենք լցնում, ավելացնում սումախ եւ սև պղպեղ։ Ապա կարամելացված, այսինքն շաքարավազով տապակված սոխն ենք լցնում։ Դնում ենք հավի կտորները, վրայից ավելացնում ենք աղով բոված գետնանուշ եւ խառը կանաչի։ Ահա, եթե չեք հասցրել գրի առնել, ուրեմն հասցրեցիք, այնպես որ վաղը պատրաստում եք հենց ձեր տանը այս ամենը եւ կիսվում կարծիքով ինձ հետ իմ Facebook-յան կամ Instagram-յան էջերում։ Շնորհակալ եմ շատ, որ ցույց տվեցիք ինչպես է պատրաստվում այս ամենը։ Ես գրամի կողմ համտեսեմ, վստահ եմ շատ համեղալնելու, իսկ ձեզ մաղթում եմ հաջողություն։ Շնորհակալ եմ շատ։ Ես գնացի այն կողմ։ Դե, մեր պատրաստած մուսախանը պատրաստ է։ Հիմա տեսնեմ ինչ համայն ունի։ Կեք սոուսից եվս, այ այսպես ավելացնենք, ահա։ Իսկապես շատ համեղ է։ Խորհուրդ եմ տալիս անպայման հենց այս կերպ հավը պատրաստեք նաև ձեզ մոտ տանը, ինչպես ես այսօր պատրաստեցի Բեթխեհեմի լավագույն խոհարարներից մեկի հետ։ Ինձ այնպես որ բարի ախորժակ, իսկ իմ ճանապարհությունը այստեղ շարունակվում է։ Հաջորդ ծրագրում ես կշարունակեմ ծանոթությունս Սուրբ Երկրում։ Կբացահայտեմ այստեղի ամենահամեղ քաղցրավենիքը, որը ուշադրություն պատրաստում են պաներով։ Քաղցրավենիքի թեման էլ կփոխեմ աղով, չէ՞ որ բացահայտելու եմ նաև Մերիալ ծովի ամենախորը գաղտնիքները։ Անսպասելի թեման էլ անսպար է, որովհետև հետո փորձելու եմ ևս մի ուտեստ, այս անգամ մսային, բայց պատրաստված դարչնով։